Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն այսօր ստորագրել է Ռուսաստանի Դաշնության կառավարության եւ Հայաստանի Հանրապետության կառավարության միջև Հայաստանի Հանրապետություն բնական գազի, նավթամթերքի եւ չմշակված բնական ադամանդների մատակարարման գործում 2013 թվականի դեկտեմբերի 2-ի համագործակցության արձանագրության վավերացման մասին Դաշնային օրենքը տեղեկացնում է Պաշտոնական Կրեմլը։ Դաշնային օրենքը Պետդումայի կողմից ընդունվել է 2020 թվականի նոյեմբերի 11-ին, իսկ Դաշնության խորհրդի կողմից հաստատվել է 2020 թվականի նոյեմբերի 18-ին։ Արձանագրությունը նախատեսում է նավթային խեժի մատակարարում Հայաստանի Հանրապետություն առանց արտահանման մաքսադուրքերի գանձման։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպումների շարք է սկսել գործարար դաշտի ներկայացուցիչների հետ Հայաստանի տնտեսական ակտիվության ներդրումային միջավայրի վերականգնման հարցեր քննարկելու համար։ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է արդյունաբերողների և գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանի, Խաչատուր Սուքյասյանի, Սամվել Ալեքսանյանի, Արման Սահակյանի, Դավիթ Ղազարյանի և Վահան Քերոփյանի հետ։ Քննարկման առանցքում եղել է կառավարություն գործարար միջավայր կապի ամրապնդումը, ներդրումային ծրագրերի շարունակականության ապահովումը, տնտեսական լավատեսության վերականգնումը։ Ձեռք են բերվել կոնկրետ պայմանավորվածություններ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ այսօր տեղի է ունեցել խորհրդակցություն Արցախյան պատերազմում գերեվարված զինվորականների եւ քաղաքացիական անձանց վերադարձի, անհետ կորածների ճակատագրերի պարզաբանման, ինչպես նաեւ նրանց ընտանիքների սոցիալական երաշխիքների հարցերի վերաբերյալ։ Իմ հրապարակած ճանապարհային քարտեզի 6-րդ կետը վերաբերում է գերեվարված զինվորականների եւ քաղաքացիական անձանց շուտափույթ վերադարձի հարցին, նրանց ընտանիքների սոցիալական երաշխիքների ապահովմանը, ինչպես նաև անհետ կորածների ճակատագրերի շուտափույթ պարզաբանմանը և նրանց ընտանիքների սոցիալական երաշխիքների հարցերին։ Ընդհանրապես մենք բնականաբար առաջկայում պետք է այս ուղղությամբ շատ ինտենսիվ աշխատանք կատարենք, պետք է հոգ տանել, որ մենք ընտանիքների անդամներին տեղեկացնենք, թե ինչ աշխատանքներ են կատարվում և չպետք է այնպես լինի, որ քաղաքացիները իրենք ստիպված լինել գնալ տարբեր գերատեսչությունների առաջ ակցիաներ անեն, որպեսզի տեղեկանան իրենց հարազատների հայտնաբերման կամ վերադարձի ուղղությամբ ինչ է արվում։ Ես ասեմ, որ երեկ Էջմիածնում մի այսպիսի դրվագային շփում ունեցա և գերեվարված զինվորականների և քաղաքացիական անձանց և անհետ կորած անձանց ընտանիքների անդամների հետ և պայմանավորվեցինք, որ ինտենսիվ աշխատենք, ամբողջացնենք այն տեղեկատվությունը, որ մեր ձեռքին կա, և այն անելիքները, որոնք մենք պատկերացնում ենք առաջկայում, և մասնավորապես գերեվարված անձանց փոխանակման հետ կապված կա քաղաքական պայմանավորվածություն, պետք է պարզաբանել, թե այդ պայմանավորվածությունը ինչպես, ինչ մեխանիզմով, ինչ ժամկետներով է իրագործվելու, անհետ կորածների հետ կապված պետք է մենք հասկանանք մեխանիզմները։ Իհարկե այս ընթացքում եղել են դեպքեր բարեբախտաբար, երբ անհետ կորած համարվող անձինք իրենք իրենց գտնվելու վայրի մասին հայտնելու հնարավորություն չեն ունեցել և վերադարձել են ուղղակի, և պետք է հույս հայտնել, որ այսպիսի դեպքերը ավելի ու ավելի շատ կլինեն։ Այժմ մենք պատրաստվենք այս շաբաթ, որպեսզի հարազատներին կարողանանք ավելի կոնկրետ և ամբողջական տեղեկատվություն հաղորդել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանի ուղեկցությամբ աշխատանքային շրջայց է ունեցել Գառնի Լեռ գիտաարտադրական միավորում և նորաստեղծ Արսենալ ռազմաարդյունաբերական գործարանում։ Շրջայցի ընթացքում վարչապետը ծանոթացել է գործարանի արտադրական և մասնագիտական ներուժին, արտադրատեսակներին և զարգացման հնարավորություններին։ Վարչապետը կարևորել է ռազմաարդյունաբերության ոլորտի շարունակական զարգացումը և տեղում հանձնարարել արագ տեմպերով շարունակել զարգացնել արտադրական հզորությունները ծավալային և զինատեսակների ընդլայն մանառումներով։ Ռուսական կողմի նախաձեռնությամբ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի պետական դումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինի հետ։ Պետդումայի նախագահը շնորհավորել է Արարատ Միրզոյանին տարեդարձի կապակցությամբ, ինչպես նաև դատապարտել նրա նկատմամբ տեղի ունեցած հարցակումը։ Զրուցակիցները կարևորել են նախագահ Պուտինի միջնորդությամբ Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ եռակողմ հայտարարության ընդունումը, ընդգծելով, որ այսպիսով հնարավոր եղավ փրկել տասնյակ հազարավոր կյանքեր։
Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը կարճատև աշխատանքային այցով մեկնել է Հորդանանի Հաշիմյան թագավորություն։ Հայաստանի նախագահը հանդիպում է ունեցել թագավոր նորին մեծություն Աբդալլահ II իբն Ալ-Հուսեյնի հետ։ Նախատեսվում է, որ Հայաստանի նախագահը եւ Հորդանանի թագավորը կքննարկեն երկու երկրների հարաբերությունների զարգացման եւ տարբեր ոլորտներում փոխշահավետ համագործակցության ընդլայնման հնարավորություններին վերաբերվող հարցեր։ Հանդիպման ժամանակ զրուցակիցները համակարծիք են եղել, որ Հայաստանն ու Հորդանանը կարող են հաջողությամբ համագործակցել մասնավորապես նորագույն տեխնոլոգիաների, կրթության, գիտության, առողջապահության, սննդի անվտանգության, զբոսաշրջության ոլորտներում։ Հայաստանի համար հուսալի կարող են լինել տեղահանվածների հետ աշխատանքի Հորդանանի փորձը։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով Արայիկ Հարությունյանն ազատվել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի պաշտոնից, նախագահի մեկ կայլ հրամանագրով ԿԳՄՍ նախարար է նշանակվել Վարդան Դումանյանը։ Նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ԿԳՄՍ մեծ թիմի անդամներին, որոնց ժանկերի շնորհիվ լուրջ բարեփոխումներ են մեկնարկել շատ ոլորտներում, մյուսների համար դրվել են լուրջ հիմքեր, իսկ արդյունքները տեսանելի կլինեն առաջիկա տարիներին։ Շնորհակալություն եմ հայտնում նրանց խիզախության, դժվար բարեփոխումների հարցում համբերատար առաջ գնալու համար։ Կրթության ոլորտում տասնամյակներով ձևավորված կարծատիպերը և մոլորությունները միայն խոչընդոտում են զարգացմանը և պետք է փոխարինվեն կոնկրետ լուծումներով, որքան էլ որ դրանք առաջին հայացքից բարդ թվան։ Պետք է արձանագրել, որ ուսուցիչները երբեք այնքան ազատ չեն եղել, որքան հիմա։ Ստեղծագործողները երբեք այնքան ազատ չեն եղել, որքան հիմա։ Մարզիկները ձերբազատվել են տարբեր խմբերից ունեցած ավանդական կախվածությունից։ Գիտությունը նախորդ տարիների համեմատ ավելի մեծ ուշադրության չի արժանացել, որքան հիմա։ Ահա այս ամենը կարևորագույն նախապայմաններ են զարգացման համար։ Շնորհակալություն եմ հայտնում վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որը միշտ աջակցել է մեր ոլորտի բարեփոխումներին։ Հետ գրություն։ Իմ գործունեության 2.5 տարվա արդյունքներին դեռ կանրադառնամ առաջիկայում։ Առաջիկա օրերին ձերս կմնամ որևէ մեկնաբանությունից, այդ թվում մամուլին։ Արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյանն այսօր այն կառուցվածքային և տարածքային ստորաբաժանումների ներկայացուցիչների հետ առաջին խորհրդակցությունն է անցկացրել։ Նախարար Փիլոյանը ներկայացրել է այն սկզբունքները, որոնցով առաջնորդվելու է գործունեության ընթացքում, հավելելով, որ նորին ներդրման հետ մեկտեղ շարունակելու է զարգացնել նաև նախկինում մեկնարկված ծրագրերը։ Ստորաբաժանումների ղեկավարները Երևանի և մարզային փրկարարական վարչությունների պետերը զեկուցել են մեկ շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքների մասին, իթիվս այլ հանձնարարականների նախարարն ընդգծել է մասնավորապես քաղպաշտպանության և մեռային սեզոնի նախապատրաստման աշխատանքների առաջնահերթությունը։ Խորհրդակցությունից հետո Անդրանիկ Փիլոյանը շրջել է նախարարության մասնաշենքերով ծանոթացել այն աշխատակիցների հետ։ Զինվորներին հաշմանդամության խմբի դրամադրման ամբողջ գործընթացը կազմակերպվելու է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության միջոցով։ Այս մասին Facebook-յան իր գրառման մեջ նշել է աշխատանքի և սոցիալական հարցերի նորանշանակ նախարար Մեսրոպ Առաքելյանը, նշելով, որ որևէ զինվոր կամ ընտանիքի անդամ անհրաժեշտություն չունի այցելել որևէ վայր դիմում գրելու կամ փաստաթուղթ ներկայացնելու համար։ Արցախի Հանրապետությունում հաշվառված բոլոր այն զինծառայողների և կամավորականները, ովքեր սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից հանձազերծված պատերազմի ընթացքում ստացել են ծանր վիրավորում, այդ թվում ունեն անդամահատում, խնդրում ենք այդ մասին հիվանդանոցային համապատասխան տեղեկագրով ներկայանալ Հայաստանի Հանրապետությունում Արցախի կառավարության օպերատիվ շտաբի սոցաջակցության բաժին, հաշմանդամության կարգի և ընթացիկ այլ հարցերի վերաբերյալ համապատասխան աշխատանքները կազմակերպելու նպատակով, հայտնում են Արցախի Հանրապետության կառավարության օպերատիվ շտաբից։ Անհետ կորած զինծառայողների ծնողները բողոքի ակցիա են իրականացնում Պաշտպանության նախարարության շենքի դիմաց։ Մտահոգ ծնողները որևէ քաղաքական երանգ չեն հաղորդում իրենց հավաքին, ասում են, որ այցելությունը Պաշտպանության նախարարություն քաղաքականացնողի հետ իրենք պատրաստ են հաշվի հարդար տեսնել։ Հա պատրաստ ենք, բոլորս էլ մասնակցենք այդ ամեն ինչին, ոչ մի տաս չի տվել հարդ, ոչ մի բան։ Այսինքն դուք լուր ունեք, որ ինչ որտեղ լուր ունենք, որ մեր երեխաները 10 երեխա ես կոնկրետ գտնվելու վայրը նշել եմ, վերել ենք նկարներով կոորդինատոր օգտվել են նախարարություն, փող նախարարն էլ է տեսել, նախարարն էլ է տեսել, այսօր ուլեսի բոլոր շտաբներում կա այդ ամեն ինչը, ոչ մի տաս չի ուզում այդ ամեն ինչին, քրեական գործ սպասում են, ինչ այդ երեխա բոլորը զոհվեն ու ասեն կամ գտա կամ չգտան, հա ձեր տանն հանում է էլի արդեն ախորս տղան այնտեղ, բայց բոլորս են ծնող են, բոլորս են նույն պահանջում են։ Ոչ մի հարցում
չի ուզում ինչ որ իր աթորից կտվի ու ինչ որ քայլեր ձեռնարկի։ Կամ չկա երեխան տվել, երեխան ուզում։ Այս հարցը պետք է քաղաքականացվի բացարձակ։ Երբ քաղաքականացվեց այս հարցը մեղա չեն բացարձակ։ Բայց մեկնա որ մեր երեխաների յոպե առաջ շատ եւ բոլորը։ Դեմ ասեմ, եթե ինչ որ մեկը կարա այս հարցին քաղաքական երանգ, դա ուրեմն այդ մարդը փող սիրուն գնա, թե չէ նա ծեցելով են տալիս։ Վարչապետը որոշում է կարծել, որ փոխվարչապետի գլխավորությամբ միջգերատեսչական հանձնաժողով ձևավորվի, որը շատ արագ պետք է զբաղվի այս մեր տղաների հարցերով և բոլոր ծնողներին անխտիր իրենց պատասխանը տվի, իրենց երեխաները որտեղ են գտնվում, այս պահին ինչ վիճակում են, եթե հնարավոր նրանց հայտնաբերել, Շամքետի հետ կապված, սոցիալական երաշխիքների հետ կապված բոլոր հարցերը պետք է շատ արագ մաքսիմալ կարճ ժամկետներում լուծումներ գտնեն։ Բացի այդ, վարչապետը ինձ հանձնարարել է, որպեսի հանդիպում կազմակերպենք անձամբ իր հետ։ Հիմա այդ նպատակով եմ ես այստեղ եկել, որպեսի ցուցակագրենք, ձեր հեռախոսի համարները վերցնենք և հենց այս շաբաթ վարչապետի մոտ ես հենց վաղվանից սկսած պետք է հանդիպումներ նախաձեռնենք, քանի որ թիվը մեծ է, ձեր քանակը մեծ է, միակ հանդիպումով հնարավոր չի լինի կազմակերպել, հավանաբար մի քանի հանդիպումների կարիք կլինի, որպեսզի բոլորն էլ ներկա լինեն և իրենց հարցերը բարձրացնեն, նաև ստանան համապատասխան պատասխաններ։ Դրա համար հիմա մենք մեր գործընկերների հետ պարոն Ոսկանյանի օգնությամբ կկազմենք այդ ցուցակները և ձեզ բոլորին վարչապետը կընդունի։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը Ասկերանի շրջանի համայնքներում ղեկավարների եւ վարչակազմի պատասխանատուների մասնակցությամբ ընդլայնված խորհրդակցություն է անցկացրել, այս մասին գրում է նախագահ Հարությունյանն իր Facebook-յան էջում։ Ամեն ինչ կորած չէ։ Իհարկե չեմ ուզում նորից անդրադառնալ, ինչպիսի կուրս ենք ընտրելու, բայց այսօր մեզ պետք է առաջին հերթին ինքնակազմակերպել, երկիրը բերել բնականոն կյանքի, հնարավորություն տարմել հայրենակիցներին ունենալ օջախ, ապրելու հնարավորություն, զարգացնել երկիրը, ունենալ ուժեղ բանակ, զուգահեռ արտաքին քաղաքական բնագավառում ճիշտ կուրս ընտրել, մանավանդ որ այսօր այլ հարթություն է տեղափոխում մեր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ, աշխարհակաղակական առումով մեր անելիքները շատ են, բայց ոչ այսօր։ Մեր խնդիրները, առաջին հերթին, այն գյուղերը, որ մեր վերահսկողությունից դուրս է, ինչ ենք անում այդ գյուղերի մեր հայրենակիցներին։ Առաջին հերթին, վարչակազմի ղեկավար, Երևանում ունենալ պատասխանատու, նրանք, ովքեր գտնում են Երևանում, ապահովել այդ մարդկանց, սկսած կենցաղային մնալու պայմաններ, որպեսզի նրանք ունենան գոնե այս ձմեր տանիք, մինչև մենք համապատասխան առաջարկություն ներկայացնենք։ Սա առաջին գլխավոր պայմանն է։ Եվ այդ գյուղի համայնքի ղեկավարներին, դուք պետք է իմանաք ձեր համայնքի բնակիչներին բոլորի տեղերը, հատ-հատ, բոլորի առօրյան։ Կապված ավերվածությունների հետ, քաղշինախարը այստեղ է, առաջին քանակը, ինչ պետք է, առանց բյուրոկրատիա, առանց քաշքշուկների, չլինի գնա եկ մի հատ տեսնի, մի հատ հանձնաժողով ուղարկի, ոչ, հիմնում է գյուղապետի բանավոր տեղեկանքի վրա, բանավոր խոսքի վրա, ինչքան պետք է կտրամադրենք։ Իսկ այն բնակարանները, այն կառույցները, որոնք վերանորոգման հնարավոր չի, վերակառուցման կամ նորը պիտի կառուցվի, արդեն նախագծանախարշվային փաստաթղթերով փուլայի։ Հիմի մենք անդրադառնալու ենք առանձին, բայց ոչ այսօր, թող մտածեն այն համայնքները, որտեղ որոնք զրկված են, մեր վերահսկողության տակ չեն, ընտրում ենք տարածքներ այս փուլում և կառուցում ենք կամ ստեղծում ենք հնարավորություններ։ Կոնկրետ, ես Ռաֆիկ Սարգսյանի ցուցասրահում կյանում եմ մեշինը։ Կինամս գույքագրում։ Ինչքան ազատ տոն կա, էլ ես ինչու՞ս հյուրն է հյուրիչ, մերտանան սկսած։ Սարգսյանի քանի ընտանիք ուզին տեղավորում ենք։ Հյուրը ինչ գույք հարկավերա ցուցակագրումը բոլորին ապահովում։ Աշխատանքը ժամը 8-ից մինչև ժամը 22:00 վարչակազմում։ Պարտադիր պեմպի դինի, մարդ զանգատուալ, եկալա, պանբաշիղան, ապահովում ենք այդ մարդուն։ Ինիվեջ վեր մարդ եկալա, կշերը մնացալա տյուսումը։ Ձրոր, ծոցալական երաշխիքների մասով բարձրաձայն ալում, սերոր բարձրաձայն է, մեկ տարի ժամկետով, կապի նվազագույն հնարավորություններ, այսինքն պարտադիր խոսելու ներքին և ինտերնետային, անվճար, հոսանքը անվճար մի տարի, բայց էլի լիմիտավորված, երրորդը գազը անվճար,
ջուրը անվճար, այսինքն այդ հարցերը անվճար, եւ նվազագույնը 1 շնչի հաշվով 60,000 դրամին եկամուտ։ Այսինքն եթե ընտանիքում 5 անդամ է, եթե թոշակը նպաստ աշխատավարձը 300,000-ից ցածրալ լրացիչը մուտք ապահովելու։ Արցախահայերին Ստեփանակերտ տեղափոխող 34 ավտոբուս հասել է Արցախ ռուս խաղաղապահների ուղեկցությամբ, ավելի քան 1400 մարդ հասել է իշտուն։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության հրապարակած կադրերն առանց մեկնաբանության։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության միջազգային հակաականային կենտրոնի ստորաբաժանումները կմասնակցեն Լեռնային Ղարաբաղում տեղանքի ճանապարհների եւ օբյեկտների ականաձերծմանը, տեղեկացնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունից։ Երևանի օդանավակայանները տեղափոխվել կենտրոնի ավելի քան 100 զինծառայող 13 միավոր ռազմական եւ հատուկ տեխնիկա ներառյալ բազմաֆունկցիոնալ ռոբոտատեխնիկական Ուրան 6 ականաձերծման համալիրները եւ զրահամեքենաները։ Միջազգային հակաականային կենտրոնի մասնագետները կընդգրկվեն Ռուսաստանի պաշտպանության նախարարության կողմից իրականացված խաղաղապահ գործունեության կառավարման կենտրոնի կազմում։ На территории Нагорного Карабаха продолжается выполнение задач российским контингентом миротворческих сил. Լեռնային Ղարաբաղի տարածքում ռուսական խաղապահ ուժերի զորակազմի առաջադրանքների կատարումը շարունակվում է։ Ռուս խաղապահների կոմիտեի իրադարձության շուրջօրյա մոնիտորինգ եւ հրադադարի ռեժիմի պահպանման վերահսկողությունը իրականացում հյուսիսային եւ հարավային պատասխանատվության գոտիներում՝ տեղակայված 23 դիտակետերում։ Հրադադարի ռեժիմը պահպանվում է գծի ողջ երկայնքով։ Ռուս խաղապահների կոմից ապահովում է փախստականների անվտանգ վերադարձը։ Մեկ օրում Հայաստանի տարածքից Լեռնային Ղարաբաղին վերադարձել 2344 Արցախի բնակիչ, որոնք ավելի վաղ լքել էին իրենցները Լեռնային Ղարաբաղում մարտական գործողությունների պատճառով։ Ընդհանուր առմամբ 2020 թվականի նոյեմբերի 14-ից ռուս խաղապահների աջակցությամբ ինձ նախկին բնակության վայրեր են վերադարձել Լեռնային Ղարաբաղի ավելի քան 11,000 բնակիչ։ Շարունակվում է զոհվածների մարմինների փոխանակումը Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերի եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի համակարգմամբ։ Խաղաղ կյանքի վերականգնման գործում ռուս խաղապահները տեղական իշխանությունների առավելագույն աջակցություն են ցուցաբերում։ Բնակիչները եւ տեղական վարչակազմերի դիմումով ռուս խաղապահները հատուկ ավտոմեքենաներով խմելու ջուր են տեղափոխել Ասկերանի շրջանի 3 բնակավայրեր, որտեղ խախտվել էր ջրամատակարման համակարգը։ Ռուս խաղապահների ինժեներական ստորաբաժանումները շարունակում են օգնություն ցուցաբերել տեղական վարչակազմին։ Ստեփանակերտում ընդհանուր օգտագործման ճանապարհների եւ սոցիալական ենթակառուցվածքների օբյեկտների մաքրման հարցում խաղաղ կյանքի վերադարձ նարագացնելու համար Լեռնային Ղարաբաղում խաղապահ գործողությունների անցկացման գոտի են տեղափոխվել ավելի քան 100 մասնագետներ, ինչպես նաեւ Ռուսաստանի Պաշտպանության նախարարության միջազգային հակաականային կենտրոնի 13 միավոր հատուկ տեխնիկա, այդ թվում Ուրան 6 բազմագործառութային ռոբոտատեխնիկական համալիրներ։ Միջազգային հակաականային կենտրոնի մասնագետները ձեռնամուխ են եղել ինժեներական հետախուզման, տեղանքի ճանապարհների եւ օբյեկտների ականաձերծման եւ Լեռնային Ղարաբաղի հակամարտության ընթացքում առավել ուժեղ շրջանների պայթունավտանգ առարկաների ոչնչացման քննիռների կատարմանը։ Խաղապահ առաքելության առաջադրանքների կատարման եւ հնարավոր միջադեպերի կանխարգելման նպատակով ուղիղ կապի միջոցներով իրականացում է շարունակական փոխգործակցություն Ադրբեջանի եւ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբերի հետ։ Իրանում Հայաստանի Հանրապետության դեսպան Արտաշես Թումանյանը հանդիպել է Իրանի Իսլամական Հանրապետությունների արտաքին գործերի փոխնախարար Սեյեդ Աբաս Արախչիին։ Հանդիպման ընթացքում դեսպան Թումանյանն իր զրուցակցին տեղեկությունները հաղորդել Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի ղեկավարության երկկողմ հայտարարության ընդունումից հետո Հայաստանում եւ Արցախում ստեղծված իրավիճակի եւ ընթացիկ զարգացումների մասին։ Կողմերը մտքեր են փոխանակել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ու հետպատերազմյան գործընթացների տարածաշրջանային եւ արտատարածաշրջանային ուժերի մասնակցության եւ հետագա հնարավոր դերակատարության մասին քննարկվել են ստեղծված բարդագույն պայմաններում Հայաստան-Իրան փոխշահավետ և փոխհամաձայնեցված համագործակցության ուղղություններն ու հնարավորությունները։
Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 485 նոր դեպք, 1009 քաղաքացի առողջացել է, վարակման 24 դեպքերն էլ ավարտվել են մահվան ելքով, այս պահին փաստացի բուժում է ստանում 29131 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 488393 թեստավորում։ Իդեպ Հայաստանում է արդեն ռուսական արտադրության Սպուտնիկ V պատվաստանյութի օրինակի փոքր խմբականակ, որով կպատվաստվեն մի քանի կամավորներ, այս մասին հայտնել է առողջապահության նախարարի խոսնակ Ալինա Նիկողոսյանը։ Պրոֆեսոր Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնից տեղեկացնում են, շտապ անհրաժեշտ է երկրորդ կարգի դրական արյուն, խնդրում ենք արյան նշված խմբականակն ունեցող անձանց մոտենալ արյունաբանական կենտրոնի Արյան բանկ մինչև ժամը 13-ը, մոտենալ անձնագրով, նշվում է հայտարարության մեջ։ Արցախում հազարավոր մարդիկ բախվել են մահի, ցավի ու տարապանքի, ստիպած են եղել լքել իրենց տները, տաճարները եւ հիվանդանոցները, տեսնել ինչպես են շինությունները փլատակների վերածվում։ Եվ այս ամենը տեղի է ունեցել քաղաքակիրթ աշխարհի աչքի առջև։ Այն որ Ադրբեջանը վայելում էր Թուրքիայի աջակցությունը, կրկին հիշեցնում է 100 տարի առաջ տեղի ունեցած ողբերգական իրադարձությունները։ Բացի դրանից, ադրբեջանական կողմը ռազմական գործողություններ են օգտագործել նաեւ Սիրիայից, Լիբիայից, Աֆղանստանից եւ Պակիստանից բերված վարսկաններ։ Մենք կտրականապես դեմ ենք հակամարտության լուծման ռազմական ճանապարհով, մարդու իրավունքներին սպառնացող գործողություններով, որոնք Ադրբեջանը թույլ է տալիս Թուրքիայի և Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման զինյալների աջակցությամբ։ Իտալացի հանրահայտ ակորդիոնահար Մարիո Ստեֆանո Պիետրո Դարքին Facebook-յան իր էջում նոր հոլովակ է հրապարակել, նվիրելով այն Արցախին. Շնորհակալ եմ հրաշալի աղոթքի համար, որը նվիրվում է Արցախյան պատերազմի զոհերի հիշատակին, ասել է երաժիշտը կատարումից հետո։